Մեր Աստված հրաշալի Աստվածան, ամեն, ես ողջունում եմ լուսովորդիներին, ստեղ լուսովորդիներ կան, ով ա մտածում, որ ինքը լուսովորդի ա, թե կասկացում եք, Աստո խոսն ասում, ես հաջողյա խոսելու համար չեմ ստեղ բարձրացել, Սուրբ գիրքը ասում ա, ով ընդունեց և ովքեր որ ընդունեցին, Աստված իշխանություն տրվեց Աստծո որդիներ կոչվելու, մի ուրիշտեղ ասում ա, Աստված լույս է, նաև Եփեսացիների թղթում ասում, քանի որ մի ժամանակ խավարում էիք, հիմա լուսովորդիներ եք, երբ ենք լուսովորդիներ դարձել, երբ որ Հիսուսին ընդունել ենք, ամեն, Ձեր օրհնի ձեզ, մեր Աստված հրաշալի է, և ամեն բան, ինչ որ նա ստեղծել է, շատ հրաշալի է, շատ փառավոր է, այսօր ես մի քիչ խոսալու եմ իր գործերի մասին, ես սիրում եմ իր գործերի մասին խոսել, Դավիթն էլ էր սիրում, իր սաղմոսների մեջ միշտ խոսում է, Հոբն էլ էր խոսում, չէ, հիշում եք, Հոբը մի հատ հետաքրքիր բան էր ասում, Աստծո գործերի մասին, ասում է, երկիրը, 26-րդ գլխի 7-րդ խոսքում ասում է, երկիրը կախված է, երկիրը Աստված երկիրը կախում է ոչնչի, ոչնչի վրա և ոչնչից, սկի մտածել եք դրա մասին, այս երկրագունդը ոչ մի բանից կախված չի, մի դատարկ տեղ է, միջև արեգակ դատարկություն է և այս տիեզերքը, որ նայում ես դատարկա, երկիրն է ու մի տեղ կախված է, Իսահակ Նյուտոնի մասին լսած կա նեխմոցելնի դպրոցում, եթե չեք սովորել իրա օրենքները, գոնե իրա մասին լսած կա նեխ, անունը Իսահակը, պատահական չի երևի Իսահակ, չէ, Հակոբյան պայր, եթե Իսահակը, Իսահակի մասին էլ գիտեք, չէ, Աբրահամի որդին էր, խոսնումի որդին, ուրեմն Իսահակ Նյուտոնը ես մի պատմություն եմ ուզում պատմեմ իրա մասին, մի հատ անհավատ ընկեր ուներ, աթեիստ, միշտ վիճվում էր, միշտ ձեռ էր առնում, Աստված չկա ու իրա գիտական ես իմ ինչերով միշտ ուզում էր, ապացուցեր, որ Աստված չկա, Նյուտոնն էլ արդեն հոգնել էր սա ձեր առնելուց, խոսալուց, որոշեց մի հատ սենց բան անի, մի հատ սենյակ վերցրեց, ստեղծեց արեգակնային համակարգության մակետը, մակետը գիրեք, չէ, կոպյան, արեգակը մի բանի վրա դրեց, մոլորակները շարեց, ունենց արեց, որ դա սեզ պատացում է շատ սիրուն, շատ հետարքիր ձևով, նա լավ վարպետ էր բերել, սարխեց, ըտենց, ու այդ աթեիստ ընկերոջը հյուր կանչեց, նստեցին, չայ խմեցին, ճիշտ աթեիստ էր, բայց ընկերություն էր անում հետը, երբ որ թե խմեցի բան, ասեց, ես մի հատ հրաշալի բան եմ, սարխել ուզում եմ քեզ ցույց տամ, տարավ ցույց տվեց այդ սենյակը, բացեց, մտավ, էսի բերանը բաց մնաց, ասում է, ինչ սիրուն ա, ես ով ա սարքել, ինձ հետարքիր ա, ես ով ա ինձ սարքել, էլի, մենք գիտնական մարդ ասում, ասում է, ոչ մեկը, ոնց ոչ մեկը, ասում է, հենց դենց, եկել եմ տեսել իրան, ես ամեն ինչ է եղրա, արա ձեր ես առնում, չէ ձեր չեմ առնում, իրող, ոչ մեկն է չի ստեղծել, Նյուտոնն ասում իրան, ասում է, չեմ հավատում, ասում լսի, Նյուտոնն ասում է, եթե դու չես հավատում, որ ես պրիմիտիվ ես գնդերը իրան-իրան կհայտնվեն, ես հեռավորության վրա կդասավորվեն, ուզ ես սիրուն կպտտվեն, որ չես հավատում, որ իրան-իրան կլնի, ոնց ես դու գիտնական ըլնելով, հավատում, որ հենց ընենց իրան-իրան արեգակը հայտնվեց, երկիրը իրա շուրջն էլ պտտվում է, ու պրիտոմ ոչ մի թելերով կապված չի, մի բան ուզում ես պտտացնես, պետք է ինչ-որ բանի հետ կապ ունենա, որ պտտվի, հա, թելով կապես ու ֆռացնես, հա, օրինակի համար, բայց ոչ մի բանով կապված չի, բայց դա պտտվում է, բայց երկիրը պտտվում է, սա սենց ապացուցեց, որ հրաշալի ձևով այդ աթեիստին, որ պատահական ոչ մի բան չի լինում, պատահական ոչ մի բան չի հայտնվում, մենք էլ պատահական չենք ստեղ, Աստված օրհնի ձեզ, մարդիկ կան, որ չգիտես ինչու, ապրում են կարծես Աստված չկա, իրոք որ քայլում ես, մարդկանց հետ շփվում ես, զրուցների մեջ բան, ամեն ինչից խոսում են բացի Աստծուց, այդ քաղաքականությամբ այնքան մարդիկ կան զբաղվում են, որ խոսում են զալետ գնում էլա, այնքան են խոսում,
puține sens, alieva nens, u datar, mece, niuțca, u ceng, u irar, apat sume vor, eser mega vor, ener mega vor, esi cișter, enis haler, u et vicea banu țiunerii meci, moranumen mi ban, ies miște asumem zor, des vor hosumec, mi banec moranum, asta gorsune. Vor amen ban, inci vor catarma, aranz asta gitucean, ci catarma. Mi-a precănez, carte s-a stvașcica. Vor pe smichi zermet, nu lor, dar harmas ne mi-a pat muțiunele astea. Carta se lem. Ești cu hrea țelunii handi pe men, miști, iran handi pe rusenel, nu? Ești țelunii neizmege, asma. Lăsi, izmiști, hetar hrela. Ho, vor tinere, vom se închez, vira berbum. Ești aveli tare, aveli tare țina, el e harță, nu? Iran iruci. Asma, vonț vor astun, vonț, vinț șate dar și era vonț, vonț, vonț vor astun, ce-am cu arun patirea asta? Spus, să vă răcam. Iar pe mine să aprumenez carțezi, ești cam, ești hosumem, zeven talis brozi lăsumem, bași ce-n lăsum, inci uzum anumen, banere masum, veșnere ci. Când te zidezi în ciumna, hetar și el enabur, Բայց ես բանա պետք ալնում, նեղն են ընգրում, վազում են մոտըս։ Չեղա, որ ոնց որ աստուն են վերաբերում։ Բերեղ չապրենք ելի նեզ կարծես աստված չկա, աստված կա, մենք ել իրանից կախված ենք։ Նեղը չընգնենք նոր հիշենք իրան, փառքածուն, աստված չի ուզում։ Ես ամեն ինչ որ ասում եմ, աստված որ ես ամեն ինչ ստեղծել է, աստծո հաճությունը այդ ստեղծածների վրա չի։ Ես ուզում եմ միասին բացենք Սաղմոսների գիրք, Դավիթի Սաղմոսներից 16-րդ Սաղմոս միասին բացենք տասնվեցի երկրորդ խոսքից եմ ուզում կարդամ ասեցի Տիրեուչը թե դու ես իմ Տերը բարիք չունեմ քեզանից ջոկ Սուրբերին, որ երկրումն են, եւ փառավորներին, նրանց վրա է իմ հաճությունը։ Տերն ասում։ Ասում է Սուրբերին, որ երկրում են։ Երկիրը գիտենք, չէ՞, ուրիշ տեղ չէ, ստեղ է։ Երկրում ի՞նչ սուրբեր կան։ Ո՞վ է հավատում, որ ինքը սուրբ է։ Աստված սուրբ, ես վարքի մասին չեմ խոսում, շատ ժամանակ մարդիկ մտածում են, որ վարքով անարատ լինել նա սուրբ, նաև դա, բայց աստծո խոսքի մեջ սուրբ ասած նշանակում է առանձնացված աստծո համար։ Եթե դու առանձնացված ես աստծո համար ու ապրում ես այդ կյանքով, այդ դու ես համարվում սուրբ։ Եվ իր հաճությունը ոչ թե այդ մոլորակների, ոչ թե այդ բան, ինքը դրանով չի զմայլվում։ Իր ուշադրության կենտրոնում սուրբերն են ու իր հաճությունը նրանց վրա է։ Դրա համար բերեք չապրենք այնպես, ոնց որ կարծես Աստված չկա։ Բերեք մտածենք ի՞նչ է հաճո Աստուն։ Միասին եկեք բացենք Եփեսացիների թուղթ։ Ես էջանշան եմ դրել, որ ձեր ժամանակները շատ չծախսեմ։ Շուտ գտնեմ համել։ Եփեսացիների 5-րդ գլուխ 8-րդ խոսքից Վասնզի մի ժամանակ խավարեիք, իսկ հիմա լույս եք տերումը, լույսի որդիների պես գնացեք, որտև հոգու պտուղը Ամեն բարությունով է, եւ արդարությունով, եւ ճշմարտությունով։ Փորձեցեք, թե ինչ է հաճո Տիրոջը։ Եթե դու Աստծո հաճության մեջ ես, կարիք կա մտածելու նաեւ ինչ է Աստուն հաճելի։ Աստուն հաճելի բաները պիտի անես։ Ասում է փորձիր, ի՞նչն է հաճո Աստուն։ Քո արած բաների մեջ, քո առօրյայի մեջ, ի՞նչն է հաճո Աստուն։ Եթե Աստված քեզ հաճել է, քեզ փրկել է, եթե քեզ համարում ես փրկված,
իր սուրբ արյունով, այդ թանկագին արյունով։ Փորձիր ինչն է Աստծուն հաճելի, քո արած բաների մեջ։ Օրվա ընթացքում ինչով ես ավելի շատ զբաղվում, այդ արած բաները ինչքանով է Աստծուն հաճելի։ Ապրում ենք, չէ՞, հեռախոսից օգտվում ենք, ինտերնետ մտնում ենք, որտեղ ես շատ լրվում, այդ լրվածը տեղերում, որ դու լրվում ես այդքան խորը, Աստծուն հաճելի է, փորձիր, փորձեցեք, թե ինչ է հաճո տիրոջը, շարունակում եմ, եւ մասնակից մի լինեք խավարի անպտուղ գործերին, այլ մանավանդ հանդիմանեցեք, որովհետեւ նրանց միջումը ծածուկ գործվածները խոսքով ասելն էլ ամոթ է։ Տեղեր կա, որ մտնում ես ամոթա, հանդիպում ես տես բաների։ Ծածուկում, ասմա մի մասնակից եղեք նրանց խավար գործերին, անպտուղ, խավարի անպտուղ գործերին, խավարը անպտուղ գործեր ունի։ Դուք ասես, ես այդ ամոթ տեղերը չեմ մտնում, ուղղակի խաղում եմ, շարիկ եմ գլորում, հա, սիրում բաները, չէ, անշար բանա, ինչ եմ անում, որ, բայց դա պտուղ ունի, թե չէ, մի հատ փորձի էլի, հասկացի, այնքան զբաղվելու բաներ կա, որ մտնում ես մեղել, ինչի եմ սա խոսում, ինչի եմ ասում, համոզված եմ, որտեղ ես էլ եմ այդպես արել, հասկացել եմ, որ սա անպտուղ է, սրա մեջ օգուտ չկա, ասում եմ, ով է նա, որ ցանում է ու հույս չունի, որ պիտի հնձի, ի՞նչ է ցանում, եթե պտուղ չի լինելու, ինչով ես, ինչի ես զբաղվում, ավելի լավ չի, հլնես, որ ոչ մի բան, հենց նենց հլնես, զբոսնես, մի անգամ մեքենայով գնում ենք տուն, տեսա Արթուր եղբորը, մենակ քայլում էր սարի տակի ճամփով, տղես ասեց, կայնը ցնեմ, ասի չէ, թող, ինքը զբաղված է, երևում էր, որ աղոթում է, եթե հեչ ոչ մի բան, գոնե աղոթել կարաս, կարաս շփվես իրա հետ, այդ է պտուղ կունենա, հաստատ, Աստված անպտուղ չի թողում, իր հետ շփվողին, Տերը օրհնի ձեզ, մի խաբվեք, Սուրբ Գիրքը միշտ ասում է, մի խաբվեք, խավարը սիրում է խաբի, Պողոս Առաքյալն ասում էր, ամեն բան ինձ օրինավոր է, բայց ամեն բան օգուտ չի, ես ձեզ մի բան էլ եմ ուզում ասեմ, ու կվերջացնեմ, Հոբի 9-րդ գլխում, Հոբը գիտեք ինչ ասում, իմ օրերը փախան, սուրհանդակից էլ արագ, մեր կյանքը սլանում է շատ արագ, մենք չենք էլ նկատում, մեր եղբայրներից մեկը, Լաչինի եղբայրներից մեկը, մի երկու օր առաջ ննջեց, Քրիստոսով, մեր հավատացյալ աղբյուրներից էր, դրանից մի քանի օր առաջ հեռախոսով խոսել եմ, ոնց ես, ինչ ես, այդ մարդը, ասում են, դե որոշել են գնանք Արունս, մի քիչ Արուն ներարկենք, Արուն եմ կորցրել, երևի կկարգավորվեմ, մարդը չգիտի իր կյանքը, երբեք ոչ ոք իր վաղվա օրը չգիտի ու չի սպասում, հավատացյալ անհավատ կապ չունի, մեր օրերը փախրում են շատ արագ, մենք ինչ ենք մտածում, Դավիթն ասում էր, սովորեցրու ինձ իմ օրերը հաշվել, ես մի քիչ ուզում եմ կներեք ձեր ժամանակն եմ խլում, բայց կարևոր բան ունեմ ասելու դրա համար, ես մի քիչ արագությունների մասին մի տեղ կարդացի, շատ հետաքրքրեց, երկիր մոլորակը, որ պտտվում է իր առանցքի շուրջը, այն օրը նստած, ոչ թե պարապ էի նստեցի, հաշվեցի, որ նստել էի, հաշվում էի, հետարքիր էր, դրա մասին եսակ ասեմ, երկիրը իր առանցքի շուրջը պտտվում է 1660 կիլոմետր ժամ արագությամբ, ինչ է կարծում, մեծ արագություն է, թե չէ, 1660 կիլոմետր ժամ, ավտոյով գնացած կա, որ 200-ն անցնում է, արդեն չոքերը դողում է, չէ, բայց մենք երկրի վրա ենք ու սլանում ենք 1660 կիլոմետր ժամ արագությամբ,
սլանում որնա, պտտվում ենք, ուղղակի պտտվում ենք։ Գիտեք երկիրը, որ բացի իր առանցքի շուրջը պտտվելուց, նաև արեգակի շուրջն է պտտվում։ Ինչ եք կարծում, ինչ արագությամբ է պտտվում։ Հաշվել եմ։ 107,000 կիլոմետր ժամ արագությամբ։ Կարո՞ւմ ես պատկերացնես։ Բայց այդ արևն էլ իր հերթին, միտեղ կանգնած չի։ Ինքն էլ ծիր կաթինում, գիտեք, չէ, մեր գալակտիկան, այդ էլ է պտտվում։ Այդ էլ արեգակն էլ իր արագություն ունի։ Այդ էլ եմ հաշվել։ 792,000 կիլոմետր, մոտավորապես մի քիչ կոպեկներով ես կմենքում, էլի։ 792,000 կիլոմետր արագությամբ։ Համբերեք, ես ասում եմ, չի համար եմ էսի ասում։ Որպեսի պատկերացնեք, սենց չենք կարա պատկերացնեք, սենց առօրյայում ինչի հետ շփվում ենք դրա հետ համեմատելու համար, հա ասեմ, ԱԿՄ-ի փամփուշտը, որ կրախում են, արագությունը 3300 կիլոմետր ժամ արագությունն ունի։ Մի 25-ը կործանիչը, մի քանի թվեր եմ դուրս բերել, 3916 կիլոմետր ժամ արագությունն է զարգացնում, հսկա արագությունը, գերձայնային, ձայնի արագությունը գիրեք, չէ, դպրոցում անցածկել ենք ոնց էլնի, 1200 կիլոմետր ժամ արագությունը, հենց անցավ, ասում ենք, գերձայնային արագությունն է զարգացրել այս ինքնաթիռը, ինքնաթիռներ կան, այդտենց շատ արագ թռնում են։ Ժողովուրդ, երկիրը սարսափելի արագություն ունի։ Երկիրը իր առածքի շուրջ պտտվելուց բացի, արևի շուրջն է պտտվում այդ արագությամբ, ու արեգակն էլ այդ սարսափելի արագությամբ պտտվում է։ Ու հետաքրքիրը գիտես որն է, տիեզերքում այնքան թափառող մոլորակներ կան, ու մենք չենք բախվում դրա հետ։ Գիտեք, Աստված է պահում։ Մտածել եք դրա մասին։ Այնքան անկապ թափառող, ես ասում եմ անկապ ինչի համար, որովհետև ոչ մի բանի հետ կապ չունեն։ Կամետաները, հա, գիսավոր աստղերը մոտենում են, հեռանում են, ու ոչ մի դեպքում երկրին չեն խփում։ Չեն կպնում։ Այդ հսկա արագության տակ դու ավտոյը, որ քշում ես, կարաս այդ մեծ արագությամբ քշես ու ոչ մի բանի չխփես։ Այս երկիրը քանի հազար տարի է կա ու ոչ մի բանի չի կպնում։ Ու իրան էլ ոչ մի բան չի կպնում։ Տերը պահում է, այս երկիր իր ձեռների մեջ է։ Ու այս երկի վրա ամեն հավատացող ու չհավատացողին էլ է պահում։ Գիտես ում պատճառով, ում վրա իր հաճությունն է։ Տիրոջ հաճությունը սուրբերի վրա է։ Դու եթե այդ սուրբն ես, քեզ համարում ես այդ սուրբը, եղիր սրբված իրա համար, որպեսզի իրա գործը գործես, որովհետև եթե դու համարում ես, դու հաճելի ես իրան, ուրեմն հաճելի բաներ արա, անպտուղ գործերով մի զբաղվի, դրա մեջ օգուտ չկա, գիրք կարդա, աղոթի, շփվի, մի լավ բան արա, մեկին հաճելի բան արա, որ նլտես Աստուն ինչքան է դա հաճելի։ Եվ Աստված անպատասխան չի թողնում ձեր գործերը, Աստված անիրավ չի, որ մոռանա ձեր գործերը, Սուրբ Գիրքն ասում է, եկեք կանգնենք տիրոջ առջև։ Երկիրը շտապում է իր ավարտին, շատ մեծ հսկա արագությամբ, ու մենք ժամանակ չունենք պարապ գործերով զբաղվելու, անպտուղ գործերով զբաղվելու։ Տեր Իսուս փառքես, շնորհակալ ենք այս ժամերի համար, այս օրերի համար, քո սուրբ ներկայության համար։ Տեր, հաճելի է քո խրատը, որտեղ սիրով է համեմված։ Փառքես Տեր, ուղղակի խնդրում ենք Տեր, սովորեցրես մեզ Դավթի պես, ինչպես ասում էր Դավիթը, սովորեցրում ես համարել մեր օրերը, սովորեցրում ես ամեն մի ժամ, ամեն մի րոպեն հաշվել և ճիշտ նպատակին օգտագործել, որովհետև դրանից թանկ բան չկա այս կյանքում, որովհետև այս կյանքն էլ քեզանից ենք ստացել, դու ես տվել, մեր կյանքի ամեն մի ժամ, ամեն մի րոպեն քո մոտ հաշված է, թույլ մի տուր, որ աննպատակ օգտագործենք, սովորեցրում ես այդ իմաստությանը,
եւ ողջ փառքը, պատիվը եւ օրտնանքը կբարձրացնեն քեզ եւ կասենք արժան ես առնելու։ Փառք, պատիվ եւ զորություն Հիսուս Քրիստոսի անունով։